Сумурац не зура із дуса, дуса, та суплюса, плюса, чапу курса, топи. Сумурац не зура із дуса, дуса, та суплюса, плюса, чапу курса, топи. Zara bez bile li sarık anlar. Yeter umur iş adik kovuna. Sinçerim kosum ara. Ara Thomas ikonu hıl kıt he des tabi ara. Çeyir ara proste eskanyol bu baba gotik şatem mani. Baba gotik. Ara Beno. Aslan karel yemnat bambayın şampanerka vekalın ve tal ahçık uzun. Hiç vekalın. Bambayın şampanerka. Yeter hokneles cankiz. Արորիայից, ամեն ինչից, ոք չէ, առաջարկում եմ գնալ Կիևյան։ Վատ ես Պենում, արա լավ կատակ եմ անում արա, կամ էլ արա հելի կնը կլուխըդ կեր, բաբշե մեր ազգին կունում եմ դեվիլներ պետ չեն։ Հանգստացի Արա այդ ասիր բանի շորը, այն որ լավ խմաց էի, չգիտեմ ում էտ ինչի մասին խոսեմ, բրնեցի ստատուս գրեցի, ում ներվայն ասնեմ։ Ադը Թոմասիկ է, դե արդեն կումուտ պրոֆեսիայի ապի։ Արա Բենո ջոգ էլ ես արա, ես որ Facebook-ում ստատուս եմ դերում, արա սաղի կանաչ մարգատները Facebook-ի սկսում է անջատվել հերթով։ Սաղի իմունիտետը ընդգնում է, ով ինչքան կիսատ գործ ուներ, հիշում է, որ այդ ժամին պետք է անի։ Հարց, արա, լավ, ընդ չի մար։ Հա, տեսա ստատուս էիր գրել, այսօր օրն է, կամ էլ օրվա չորրորդ կեսը։ Ամեն դու ջոգ էլ ես գոնե արա, լրիվ գալու Սահակյանն ես դառը։ Արա լավ Բենո արա, գինեկոլոգ լինի, ժամանակ չունենայի հետդ շփվելու արա։ Արա Թոմասիկ, դու կարաս ասես, այդ որ տղամարդն է, որ չի կարա, ապրի, ընտանիք պայի, առանց կնոջ։ Եա, Յանուս սաղ տղամարդիկ էլ հետ են էլի։ Չէ, ընգեր, ավելի լագիշնի, դա չեմ մանում, գինեկոլոգը ապեր։ Բենո, բա դու էսի գիտեիր ապել, որ Նոյի նավը առաջինը լքեցին կռիսները, առնետները, խրթխրթը, իսկ աղավնիները վերադարձան, արյուսները բազմացան, իսկ կատուներին այնքան շատ եմ սիրում։ Որը ինչ մեռնում ես, արա Թոմասիկ, մենք դու զգունի բախոս, արա մի քիչ քեզի հավասարակշռված պայ, արա ախպերական։ Ապե հավասարակշռման ձգտելը, Եթե մեկին ապես զրոնա ջոգում ես, արա բարժի զրո, գոնը պլուս մեկ, պլուս երկու։ Թոմասիկ, կարաս մի հատ ատարով բար ասես։ Ամոթը այլանդակ է։ Արա Բենո սախ հեջ, իմ ես որվա կատարած դաժանագին աշխատանքի արդյունքում, ամենը շատ է գիտես ինչը շայց։ Ինչը շայց, Թոմասի, իմ 7 ամսվա չօգտագործված չստիկները ապել։ Չստիկները դիշ պտի շահ էին ապել։ Ոտ ապել, օրվա վերջում հետս հավասար լողացան։ Բենո, բանը, դու հմի ինձի Facebook-ով դրուլ ես, թե վդրուլ ես ապել։ Արա լավ լդզվի, մտ հարց եմ տալի ապել։ Հայտնի մարդկանց նկարներ եմ ցույց տալի, պտի ասես ովքեր են։ Դա բայց ապել։ Դե ասա ովը։ Բրուս Լի։ Չէ Գևարա։ Չէ Գև մի արա։ Արա դու այդ ես ասում արա, այն որ մեր ուստեքից մեկը դավադի տարեց մի հատ պատմություն էր պատմում արա։ Ուրեմն ասում եմ։ Ջա այն որ նստուկ են իմ խմար։ Մեկ էր հեռախոսի զանգեկա։ Անցանոտ խմար։ Ասի տինասովը։ Վերցի ասի ովը։ Ոտ բոյ կնից։ Որա ասի տինասովը։ Մեկ էր մեխ ոտ է զանգեկա։ Ասի տինասովը։ Վերցի ասի ովը։ Էլի ոտ բոյ կնաց։ Ճղայնացելի ոս մի տինասովը։ Ես վերցի ետ զանգեցի, ռոտե էլ չունեի, հա։ Վերցեց ասի ովը, ասեց Սարոնա ովը, ասի Սարոնովը, ասեց մար չես ճանչում Սարոնովը, ասի ինձի մի քիչ խարակտերնի պահեմ, յանը մի մացատ է Սարոնովը, ասի հա Սարոջան, բա զանգիր ես էլ տես անցանոտ համար ասում եմ տենասովը, վերցի ասի ովը, ոտ բոյ տենաց, հետո կծի բրնի ասի տենասովը, Հետո որ էլի զանգիր, էլի տեսասյորը տիմը սովը, վերջի ասի ովը,
Evet boygun var. Ora tancımelte iki olma. Gerçim zangin ami aslında sorunu. Bu te arakosu zero tane yaptaço. Bu te çer çimoço te sorunu olma. Ora vay arra mılnişsin sağırt mıt olmasik. Ara mariş togir ara naturi tuesiş peril merkel lokhara. Ara sımay sağırta şatın mernelü çalınu. Ora şuş natali artın hokya atali. Meken hazır ne çoğuşa gittim kıngan asma. Kani, sma ha. Ma haberin kerçitas yasta birem. Ara basma sarta şatsin mardon. İre klitran uz bangen zerre et. Ma sare bende sma ara mardu et ules et. Asma pajashkiyem genu monalizem tanu. Ara sma gyagaj veles du ara. İre klitran uz bangovova analiz tanu. Ne kiş nitsitare et a normala. Asma gyayas es ire klitran uz bangovem tanu. Vot çasen arta şatsik kazipe. Ara sma laf. Et ma mir kujan etu et a gali bangen zerre. Sare bende sma. Kya mardu asma. Et inças et bere. Analiz et a. Asma ha. Asma kya banşi het berir. Asma kya bjişkneri yergorate vusum nasilutyan artyunkum porzetin. Bol meziz meç şakarayın tokoska. Tunem meç pluş unem. Tanem kharnem et apsos açkoyi. Ara meke genuma gorzin tuvi. Isa rezume pati larasne ban larasne personam es aşkatak tuin asma. Կներեք էլի, մինչ աշխատանքի անցնել եմ, հատ կասեք ձեր ուժեղ կողմերը։ Սիֆրան ասում եմ, դե օրինակ ես կարամ ամեն ինչի վրա թքած ունենամ։ Ասում եմ, լավ, շատ բարի, մենք ձեզ կզանգարեք։ Եթե ֆրան մունաթով ասում եմ, դու լսի բաբշը կարաս չզանգես։ Այ սա բարանցի նորոյին ասում եմ, կարաս մի հատ տահաճ միջադեպ հիշես քո կյանքից։ Ասում եմ, հա, ասում եմ, հենա պատմեք։ Մտե առավոտ էր, արևոտ օր, գնացի այգի, լիքը սիրար զույք էր, ծիտիկներից էլ վլոց, կապույտ երկինք, կանաչ խոտեր, երեխեքը խաղում էին։ Սմա կներեք, իսկ դրա տահաճությունը որնա, սմա չեք ուրջան դունձի սխալ աշկացավ, ես պրոստ է այդ օրը մրսցրել էի, կերածս թթվել էր վրես, անենց վատ էի։ Դա մեկը զանգում է պաժ առնի ասում է, սա արևանիս տունը կրակի մեջ ասում է, ասեք, օպերատոր ասում է, կներեք, իսկ դուք եք հայտնաբերել կրակը։ Ասում եմ, չէ, ցավը տանեմ, դա Պրոմեթեուսն է կրակը հայտնաբերել, բայց դա ի՞նչ կապ ունի, ես մարդու տունը վառվում եմ, ասեք։ Արա, ի՞նչ եմ գտել այ։ Սուդակ, տուդակ, սուդակ, տուդակ։ Ասում եմ, հասկանում ես, որ դու գեշ ես, երբ կողքովը տանցնող աթեիստը նույնիսկ սկսում է խաչակնքվել։ Ասում ես, աբարանցի նորոն ավտոյի առնում, ոչմ քշել չգիտի էլի չի կարում, քշի վախում արա քշի, մենակ տերվիով ա քշում, ոչմ ես ավտոն, կավող մենակ տերվիով ա քշում, մի օր կնգայ տեղեթալուց առնում, ոչմ, արասում է լավ կայնի երկրորդ գցեմ, բայց երկրորդ գցելու պահին գազա տալի չգիտեմ ինչ անում, շշկրվում ա, հլնում խփում ա կողի մորձուրին ես կնիկը հժոցը դնում ա, վայ տերը թաղեմ, ոտերես ջարդիր, Սմա կնիկը լսում սև ապշե, որ օպը տս չներ, կաղա դաժը շուրել գայնք։ Վեսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Դե, բնակ մարով, գարի բիշեր։